Գիտեք, քիչ առաջ երկու հոգի բացապիս գրեցին, թե իրանց վիճակը լավ չէ։ Ես ինչ հարցով կնեղվին, են ինչ հարցով կնեղվին։ Կամ ես ինչ բանը կարելի հրճագել, որ նոր սխալ է։ Ժողով ջան, գիտեք, երբեմն մենք կրնանք նույնիսկ մեր արարքներով ոչ մենակ զզվծնենք մարդկանց, այլ նաև զզվծնենք Աստծուն։ Ու գիտեք ինչի, որովհետև ունի անշնորհակալ սիրտ, Աստված ինչ կան կուտա, չեք կնարը։ Մարդը կսե կնիկը սլավը չէ, կնիկը կսե մարդը սլավը չէ։ Մարդ ինչ կան կտանջվի որ անդանիկին հոգ տանի, ամեն ինչ կենը որ անդանիկին ուրախացնեք, կնիկը վեշնի դժգո է։ Կամ կնիկը ամեն ինչ կենը ընդանիկի համար կաշվից դուրս գուկա, մարդը ընդհանրապես միշտ դժգո է։ Փոխեք ձեր բնավորությունը, կամ երեխեքին, կենես, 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 դու իրանց համար ինչ բան չես ենը։ Առավոտից իրգուն իրանց համար կրնա տանջվիս, բայց իրանք նույնիսկ հացի չուզենան էշտան իրանց համար։ Մի երեք ըմբես, որ բոլորը զզվին ձեզնից, սորվեք ամեն ինչ գնահատել։ Իրականում նոր տերս ծավ, հանդիման է, իմ ժողովրդիս, իրանք ունին անշնորհակալ սիրտ։ Ինչ կան կուզես շատ տամ, ինչ կան կուզես շատ ունենան, իրանք էլ ավելի շատ կփողոքվին։ Աբաշխարեք, ուք ունեցեք գոհացող սիրտ, շնորհակալություն հայտնեք Աստծուց, ինչ որ տվել է ձեզի, շնորհակալություն հայտնեք Աստծուց, ինչ որ վերցրել է ձեզնից, ու շնորհակալություն հայտնեք Աստծուց, ինչ որ կպատրաստվի տալ ձեզի։ Մարդիկ կան ինչքան կուզես երա, առավոտից իրգուն իրանք արցունքները աշկերին է, հեպե չսես են կան լաց մինչև աշկեր դուս կա։ Հերիք է էլի, հերիք է բողոքվիք, հերիք է գանգատվիք, ամեն ինչի մեջ Աստծու շնորհակալություն հայտնեք։ Որովհետև միշտ հիշեք, Աստվածաշնչի մեջ կսե, ով որ ունի կտրվի, ով որ չունի, ունեցողից կառնվի, չունեցողից ներողություն կառնվի, ունեցողին կտրվի։ Եթե չունի, սկսե, կուդամ, կուդամ կսես չունիմ ու չունիմ, ուրեմն այդ քուչ ունեցած կվերցնեմ, կողքի ունեցողին կուդամ, որովհետև նոր քիչ բան է կունենա, կսե ունիմ։ Հասկնակը ժողով չան։ Գնահատեք այն, ինչ որ Աստված ձեզի կուդա, այն, ինչ որ Աստված ձեզնից վերցրել է, ուրեմն ձեզի պետք չէ որ վերցրել է։ Մարդիկ կան, այսօր ինքան մարդկանց հետ կաշխատի, ինչ որ մեկին կսիրեն, ինքն էլ իրան չի սիրի, ջան դմի սիրե, ուրեմն քեզի պետք չոր սիրե, ուրեմն քուգը չոր սիրե, հնչեք ընգես տղուկ ամես աղջկա, հետևի չի ուզե, թող չսիրե, հնչի դուք էն մարդն եք, որ ձեզի կրնա սիրող ճնիկ, դուք ինքան յուրահատուկ եք, որ ինքը արժանի չէր, որ հասկնար, դիք թողել է ձեզի, որովհետև դուք ավելի լավին էիք արժան, ինչի՞ չեք ուզե հասկնակ, ինձի չի սիրի, էրնակ մեզի, ինձ ինքան սիրողներ կա ասա, դու էլ մի սիրե, մի հոգիմ ավել, մի հոգիմ է պակաս, սկսեք ձեզի արժևորել, որ չի տրվի, ուրեմն Աստծու կամքը չէ, ու հիշեք, եթե քսե տերը չինե տունը, զուրտեղն են նրան շինողները, ու եթե տերը չպահպանե քաղաքը, որ զուրտեղն են նրա պահաբանները, կառույցը ցանկացած կառույց տիրոջից պտեղնի, եթե ինչ որ բան Աստված չի տա ձեզ, ուրեմն պետք չոր տա, ուրեմն ժամանակը չոր կտա, կամ էդիկ ձերը չէ, չի տա, ձերը ուրիշ տեղ է, ուրիշ վայրի մեջ է, ուրիշ ժամանակի մեջ է, հասկցեք, ու հերիք անտատ բողոքվիք, ու հմեն ձի կրնակ ես մեկ տեղ չզջպտակ, բաբշե պետք չէ, մենակ ես ձեզի կժպտամ, հերիք անշնորհակալ սիրտ ունենակ, ժողով ուրջ ջան, որովհետև իրականում գոհացող չէ, կտոր համար է չունիք, արցունքներ աշկերտը սրպես, ու թե մտնայես, այդ արցունքները հետ կխանգարոր, տեսնես թե ինչքան բան ունես, մի համ լավսպես սրպ է, արցունքները հետ կտեսնես ինչքան բան ունես, սկանը ժողովուրդ ջան, կրնակ սաղտես է կաննան լավի չէ, կարևորն որ ինչ որ տերս պատվիրեց սեցի ձեզի, աբաշխարեք ես պահին, այն ամեն ինչի համար, որ հար այսօր կուլակ, հայ ազգը լացող ազգ պիտի չեղնի, փառաբանեք Աստծուն, գոհացեք Աստծուց ու շնորհակալություն հայնեք, սկանը, ասնեցի կրնակ փողոքվիք մենությունների մեջ, բաբշե դեմ